Not a good enough. Ուրեմն մեր կյանքը ողջ լայֆհակ է։ Օրինակ մենք պետք է փորձենք լայֆհակներով ապրել, որովհետև այդպես կյանքը ավելի կհեշտանա։ Օրինակ սա որպես կարելի զանգը, օրինակ սա սովորական զանգ է, դու կարող ես մտածել ինչ կարելի է անել սրանով, սրանով կարելի է անել լիքը բան։ Օրինակ եթե ես ձայնազուրկ եմ, ես կարող եմ այսպես խոսել եւ իմ ձայնը ավելի բարձր կհնչի։ Եթե դուք չեք կարողանում այսպես բլթուցնել ձեր դուշը, ոչ չէ, խնդրեք ընկերոջը եւ նա կբլթուցնի ձեր փոխարեն։ Եթե դուք շրջանավարտեք եւ այսօր կամ եւ որևիցե որ ձեր վերջին զանգնեք, կամ էլ չէ, կարիք չկա գումար ծախսելու եւ զանգ փակցնելու ձեր վրա, վերցրեք այս զանգը եւ այս Ամեծերը ավելի սիրուն կնայվեն իդե։ Մեծերը։ Այո։ Եթե մտածում եք, որ շատ դատարկ է, սրանք միացեք։ Դա փորձ։ Մենք նաև օգտվել ականջողերի կոմպլեքսից։ Հիմա շրջանավարտների ամենահուզիչ բանն է մոտենում։ Դու վերջին այդ տղա Օրինակ երբ որ փորձի ժամանակ ինչ որ վայճը քոր է գալիս եւ դու չես կարող հասնել այնտեղ, կարող ես օգտագործել սա։ Նաեւ որպես մասի ուղիչ եւ ակնոց բացված այդ կոմարս դուք աշխատում եք ազգային ժողովում, ձեր միկրոֆոնը անջատել են, հոգ չէ, գնեք սրանք եւ կարող եք խոսել անվերջ։ Դե խոսսա։ Ուհանչես։ Ուհանչես։ Աչիկ ջան, ուշանում ես։ Վարդան Մամիկոնյան։ No, no, honey, I'm good. I could have another, but I probably should not. I got somebody at home. So no, no, honey, I'm good. I could have another, but I probably should not. I got somebody at home, and if I stay, I might not leave alone. No, honey, I'm good. I could have another, but I probably should not. Oh!
another, but I probably should not. I got somebody at home, and if I stay, I might not leave alone. Nah, honey, I'm good. I could have another, but I probably should not. I gotta bid you adieu to another. I will stay.